Ազգային ժողովի հերթական նիստում շարունակվեց դատախազության տարեկան հաղորդման քննարկումը։ Գլխավոր դատախազ Արթուր Դավթյանի հետ հարց ու պատասխանի ընթացքում քաղպայմանագրից Վիգեն Խաչատրյանը հետաքրքրվեց, ինչ փուլում է հոկտեմբերի 27-ի ոճրագործության քրեական գործը։ Դատախազը հիշեցրեց, իր որոշմամբ վերածվել է կազմակերպիչների վերաբերյալ որոշումն ու վերաբացվել է քրեական գործի նախաքննությունը։ Քրեական գործով իսկապես մեծ անելիք կա, ինչպես քնչական գործողությունների առումով, այնպես էլ օպերատիվ հետախուզական միջոցառումների առումով։ Վստահորեն կարող եմ ասել, որ դատախազական ներգործության բոլոր միջոցները անհրաժեշտ եւ անհրաժեշտ պահին կիրառվել եւ կիրառվում են այդ քրեական գործով բացահայտում եւ մեղավոր անձանց պատասխանատվության հարցը լուծելու նպատակով։ Պատգամավորի հարցինի պատասխան գլխավոր դատախազն անդրադարձավ նաև Մարտի 1-ի քրեական գործին, նշեց. Վճռաբեկ դատարանը վարույթ է ընդունել Ռոբերտ Քոչարյանի եւ մյուսների քրեական հետապնդումը դադարեցնելու որոշման դեմ ներկայացված բողոքը։ Պահանջել ենք վճռաբեկ դատարանից, որպեսզի նաև սահմանադրական դատարանի միջամտության արդյունքում մենք ունենանք քրեական դատավարության օրենսգրքի 309-րդ հոդվածի այնպիսի սահմանադրության համապատասխան մեկնաբանություն, որը թույլ կտա մեզ մեղադրանքի փոփոխություն իրականացնել և շարունակել դու գործի դատական քննությունը։ Մարտի 1-ի սպանությունների բացահայտման գործը գտնվում է նախաքննության փուլում։ Արթուր Դավթյանը հայտնեց, նախաքննական մարմինն այս մասով արդյունքներ դեռ չունի։ Ավելեց, արվում է առավելագույնը բացահայտումներ անելու համար։ Դատախազության 2021 թվականի գործունեության մասին հաղորդումնի գիտություն ընդունելուց հետո խորհրդարանն անցավ մարդու իրավունքների պաշտպանի տարեկան զեկույցի քննարկմանը։ Քրիստինե Գրիգորյանը խորհրդարան էր եկել նախկին պաշտպան Արման Թաթոյանի զեկույցով։ 2021 թվականի ընթացքում պաշտպանի աշխատակազմը ինտենսիվ աշխատել է 44-օրյա պատերազմի ընթացքում եւ դրանից հետո Ադրբեջանի ռազմական գործողությունների փաստերի հավաքման եւ դրանք միջազգային կառույցներին ներկայացնելու ուղղությամբ։ Գերիների ու պահվող քաղաքացիական անձանց չվերադարձման, նրանց թվի խեղաթյուրման, հոգեբանական ճնշում գործադրելու նպատակով իրականացվող արեստական դատավարություններ կազմակերպելու եւ դրանք տիրաժավորելու ադրբեջանական գործելակերպերը մանրամասն վերլուծված են հաղորդմամբ։ Նախկին պաշտպանը զեկույցում նշել է դեպքեր, որոնք պարունակել են իր գործունեության ինստիտուցիոնալ խոչընդոտների իրական վտանգներ։ Դրանցից մեկը իր հասցեին, պաշտպանի հասցեին, գործունեության իրականացման կապակցությամբ գլխավորապես կեղծեջերից կամ օկտահաշիվներից, կազմակերպվածության բարձր աստիճանի, ատելության ու վիրավորանքի, ինչպես նաև ակնհայտ կեղծ կամ սխալ տեղեկությունների տարածումն է եղել։ Պաշտպանի աշխատակազմի մշտադիտարկումների հիման վրա վերահանվել, որ Հանրային հեռուստաընկերության Լուրեր թողարկում առավելագույնս անտեսել է պաշտպանի հրապարակումները երկրում տեղի ունեցող կարևոր իրադարձությունների վերաբերյալ եւ գործել է առավելապես պաշտպանի գործնեության անտեսման սկզբունքով։ Հարց ու պատասխանի փուլում քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Լիլիթ Ստեփանյանը հետաքրքրվեց Երևանում ընթացող ակցիաների ժամանակ փաստաբանների կողմից մարդու իրավունքների պաշտպանի լիազորությունների իրականացմանը խոչընդոտելու դեպքերի առնչությամբ։ Պաշտպանը նշեց, դրանք մասնավոր դեպքեր են եւ խոչընդոտողները հանրությանը հայտնի փաստաբաններ չեն եղել։ Փաստաբանները բերման ենթարկված անձանց բազմաթիվ անձանց տվյալ բաժանմունքում հատուկ կոչ են արել ոչինչ չասել, պաշտպանի ներկայացուցիչներին չխոսել նրանց հետ, նշելով, որ իրենք են նրանց ներկայացնում։ Պաշտպանի հաղորդումը եւս խորհրդարանն ընդունեց իգիտություն ու սպառեց օրակարգը։ Նիստի ավարտին էլ հայտարարվեց անցկացված փակ եւ գաղտնի քվեարկության արդյունքում 70 կողմ ձայնով Գոհար Մամիկոնյանն ընտրվել է հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի անդամ։ Նորեթ Շողիկյան, Ժիրայր Հապետյան, Լուրեր։